Ժամանակին Կլոն սերիալը պարզապես պայթեցրեց եթերը։ Ստեղծվել է գլոբ հեռուստաընկերության կողմից և համարվում է ամենահաջողվածը ընկերության պատմության մեջ։ Այդ ժամանակներից երկար տարիներ են անցել, և հիմնական դերակատարները տարիների ընթացքում անճանաչելի են դարձել։ Դերասանուհի Կարլա Դիասը, որը մարմնավորում էր Սաիդի և Ժադիի դստեր, Խադիջայի կերպարը, նկարահանումների ժամանակ ընդամենը 9 տարեկան է եղել։ Այս դերը Կարլային հայտնի է դարձրել ամբողջ աշխարհում։ Դերի համար Դիասը 6 տարբեր մրցանակներ է ստացել, որից 5-ը լավագույն երիտասարդ դերասանուհի։ Դերասանուհին սկսել է նկարահանվել 2.5 տարեկանից և 2 տարվա ընթացքում խաղացել է 80 գովազդային հոլովակներում։ 1994-ին նա խաղացել է իր առաջին դերը «Մենք 6-ն էինք հեռուստանովելում»։ Հետո նկարահանվել է բրազիլական դպրոցում և սերը ճախրում է օդում սերիալներում։ 1997 թվականին Կարլան մեկնել է Արգենտինա, որտեղ նկարահանվել է «Աղջիկներ» հեռուստասերիալում։ Դերասանուհին այժմ ազդեցիկ աղջիկա է վերածվել, գրեթե հնարավոր չէ ճանաչել Խադիջային։ Կլոնի ավարտից հետո Կարլան շարունակում է նկարահանվել կինոյում, նա ավելի քան 20 դեր է կատարել, զբաղվել մոդելի աշխատանքով, դերասանուհին ամուսնացած է և մեծացնում է երեխային։